2025 թվականի հունիսի 23-ին Pan Armenian հեռուստաալիքով կհեռարձակվի «Ծով աչքերի պատճառով» հայկական սերիալի սպասված 182-րդ սերիան, ես որպես նվիրված երկրպագու արդեն անհամբեր սպասում եմ։ Այս մելոդրաման, որը լի է ընտանեկան գաղտնիքներով, սիրո պատմություններով, շարունակում է գամված պահել էկրանին, բացահայտելով հերոսների նոր երանգներ։ Յուրաքանչյուր սերիայի հետ ես ավելի եմ խորասուզվում նրանց աշխարհը, որը լի է կրքերով, անսպասելի շրջադարձերով։ Սերիալն արժանի է գովասանքի, հույզերը նրբորեն փոխանցելու համար։ Դերասանական խաղը, հատկապես Ալբերտ Սաֆարյանի, Արմինե Պողոսյանի, պարզապես հմայիչ է։ Նրանց էկրանային քիմիան ստիպում է սիրտն ավելի արագ բաբախել։ 182-րդ սերիայում, ելնելով անոնսից, մեզ սպասում է էլ ավելի շատ դրամա։ Հերոսների սիրային գծերը խճճվում են, իսկ հին գաղտնիքները սկսում են բացահայտվել, խոստանալով ամեն ինչ գլխիվայր շուռ տալ։ Սցենարիստները վարպետորեն հավասարակշռում են լարվածությունն ու հույսը, թույլ չտալով հանդիսատեսին կտրվել էկրանից։ Քննադատություն։ Դե, միգուցե երբեմն ցանկանում եմ, որ որոշ սյուժետային գծեր մի փոքր արագ զարգանան, բայց դա միայն իմ անհամբերությունից է։ Սերիալի տեսողական կողմը առանձնահատուկ սեր է առաջացնում։ Հայաստանի բնության կադրերը, հոգեթով երաժշտությունն ու հագուստները ստեղծում են մթնոլորտ, որի մեջ ուզում ես վերադառնալ։ «Ծով աչքերի պատճառով»-ը պարզապես սերիալ չէ, այլ ամբողջական սագա, որը սովորեցնում է գնահատել սերն ու ընտանիքը։ Անհամբեր սպասում եմ նոր սերիային, կրկին զգալու այս հույզերի փոթորիկը։